İnçere çöp sürdü. Գիտելիք են համբերե քինգրոպ է ոչ։ Լավ 10 գրոպ է իր համար փակեց 5 գրոպ է հանգիստ որ մեզ համար փակում ենք ինչա լինի։ Մի լազեք, մի խառնեք։ Որևէ մի որոշի ես։ Չեն կարողացի։ Ես եմ որոշում ստե ուրեմն։ Հա ես եմ որոշում։ Դաշնակցյունը, ժառանգությունը, մենք եւ Վարգավաճ Հայաստանը համատեղ ստորագրել ենք Հասնակարի գործով, կարճացեմ, հասնակարի գործով լսումներ կազմակերպելու, հանդիպում հրավերելու Գերագույն խորհրդում ազգային ժողովում իրավապահ մարմինների ղեկավարին։ Մենք պատասխանեցինք, որ համաձայն չենք, քանի որ այն նախաձեռնությունը, որ ստորագրվել է, 4 խմբակցությունների կողմից է, եւ այդ հրավերը, եւ այդ հանդիպումը, եւ այդ լսումները լինելու են պաշտոնական։